հայ լինելը կարիք չունի ապացույցի, եթե բախտ է ունեցել հայ ծնվել։ Միայն դառնագին եւ դաժանագույն ապացույցը պահանջվում է այն ժամանակ, երբ որ դու քեզ կորցնում ես, երբ որ դու հեռանում ես քեզանից, երբ որ դու քո արժեքը չգիտես, այդ ժամանակ կամ կողքինն է ուզում ապացուցել, որ հայ է, բայց ինչու է այսպիսի հայ, կամ դու ես վերադառնում ինքդ քեզ եւ որոնում ես ապացույցներ։ Դա դառը ճանապարհ է իմիջայլոց։ Ես վերցրել եմ Սասնածռեր պետականության խնդիրը։ Բայց ես ձեզ խնդրում եմ, ոչ թե ընդհանրապես հայոց պետականություն, այլ Սասնածռերի պետականության նմուշ օրինակը։ Սասնածռերը պետականության մոդել է տալիս։ Սա բոլոր ժամանակների հայոց պետականության մոդելը չէ։ Խորենացին հիշեք։ Ինքը ասում է հայկազուններս, հայկազյանները, սա այլ պետականության մոդել էր։ Արշակունիները, Երվանդուններն էլ էին խորենացու մոտ հայկազունների մեջ մտնում եւ խորենացուն, որ մեղադրում են, որ ինքը շփոթում է, Տիգրան մեծը, ինքը Երվանդյան Տիգրան մեծը գիտի, Կյուրոսի ժամանակակից եւ ոչ Արտաշիսյան Տիգրան մեծը, Լուկոլոսի ժամանակակից, խորենացին չի սխալվում, նա հայկազունների մեջ է դնում, հայկազունը բոլորովին ուրիշ թագավորության մոդել է, ուրիշ պետականություն է։ Աշխարհում ուսումնասիրական, գիտական, մեծահամբավ, աշխարհատարած տեսություններ շատ կան։ Այս դեպքում էլ ինձ կներեք, մեծամիտ չեմ, ընդհակառակ, զոհ եմ բանագետ որպես, բանահյուսան, բանավոր ժառանգության զոհ եմ, չեմ ընդունում, չեմ հետևում աշխարհի տեսություններին։ Լսում եմ ինչ է ասում իմ բանահյուսությունը։ Եվ ինչ է ասում իմ ժողովուրդը, բանավոր, ինչ է ասել, ինչ է պատմել, ինչ է բերել, այ ես դրա համար եմ ասում, հայ լինելը վայելք է։ Եվ ապացուցել կարիք չկա։ Սասնածռեր պայմանավորվենք, որտեղ Սասցի Դավիթ չէ, նախ 4 ճյուղ է եւ բացատրելու հետո միայն, այսինքն ինչու ընտրվեց Սասցի Դավիթ համահավաքի վերնագիրը, 4 սերնդից ինչու 3-րդ սերունդը ընտրվեց, դա խորհրդային տարիներն էին։ Նաեւ որ կոչվեց հերոսական էպոս։ Գրված է Սասցի Դավիթ հայ ժողովրդական հերոսական էպոս։ Ոչ հերոսական է, էպոսը միայն հերոսական չէ, եւ ոչ էլ հերոսներ են դիցազուրները, հերոսանալու մասին չի խոսք։ Նկատի ունեցավ սովետական վիպագիտությունը, խորհրդային պատմագիտությունն էլ հետը, ես շատ մոտիկ շրջան է, որտեղ 6 սերունդն է նաեւ նստած։ Հերոսական կոչվեց, որովհետև ազգային ազգագրական կռիվ պետականությունը կորցրել էր Սասունը, մեծ մեհերից հետո Դավիթը վերականգնեց կորցրած պետականությունը։ Կռիվ եղավ, Մելիք Դավիթի մեջ կռիվ եղավ։ Միշտ աշխարհի բոլոր վեպերը ընտրում են մենամարտի ձևը, մենամարտում են միշտ անհատները եւ առաջին դեմքերը։ Այստեղից սկսած որևէ ժողովրդի պատմություն ինքնին չէ եւ մենակ չէ, ինքը ընդհանուր պատմության շրջագծում է։ Ընդհանուր պատմությունը կլինի ինչ իմանամ շատ հին ժամանակները, որ ներփակ էր, ասենք միջագետք, բայց այդ ինչ ժողովուրդների, այդ ինչ նույնիսկ մեռած քաղաքակրթություն չկա, բայց մեռած ժողովուրդներ համարվող այդ հորջորջումն էլ սխալ է, ձուլվել են,
կորցրել են պետականությունը, ձուլվել են, որ չմեռան, ամբողջ ժողովուրդներ չկան հիմա, Խետ, Միտանի, Հիթիթ, Խուրի եւ այլն։ Այսինքն մեռած քաղաքականություն տերմինի հետ էլ ես համաձայն չեմ։ Պետականությունը կորցրին, պարտվեցին, բավական երկար ժամանակ կորցրին, ձուլվեցին։ Եվ տեսեք հայ ժողովրդին, այդքան անգամ պետականությունը կորցրեց ու չձուլվեց։ Չդարձավ մեռած քաղաքականություն։ Հենց այդ նույն տարածքում լեփ-լեցուն մեռած քաղաքականություններով ժողովուրդներ են։ Մեռած քաղաքականությունների պատմություն է միջագետքը։ Այն ժողովուրդներով, որ այսօր բնակեցված է, դրանք շատ ուշ եկվորներ են։ Չափազանց ուշ եկվորներ։ Այդ նույնիսկ որ սեմիտ են ասում, դրանք շատ ուշ եկվորներ են։ Շումեր, Բաբելոն, Ասորեստան, իրոք Խուրիթ, Միտանի, Հայասար, Արմենաշուպրիա, այսինքն որտեղ էին արաբներ, անգամ հրեաներ։ Այսինքն ամբողջովին մեռած քաղաքականությունների տարածք է։ Եվ երբ որ ասում են արևելք, այսօրվա այդ միջագետքյան տարածքը Փոքր Ասիա, Առաջավոր Ասիա, բոլորովին այն արևելքը չէ։ Բոլորովին այլ կերպարի մեջ է։ Միակ վկան, միակ տարբերությունը այդ արևելք կոչվածից հայերն են։ Միակ այն հնագույն արևելք, այսինքն միջագետք, որ ասում եք, միակ մնացածը հայերն են։ Բացեք ցանկացած ուսումնասիրություն հնագույն պատմության եւ այլն եւ այլն։ Հիմա որևէ ժողովուրդ իր պատմության մեջ ինքը այո ներփակ է, այո ինքը փակում է, Սասնա ծռերում դարպասներ կան Սասունի շուրջը, պարիսպներ կան, փակում է ինքը, բայց ինքը մենակ ինքը իրենով իր պատմությունը ոչ, ինքը ընդհանուր պատմության մեջ է, որևէ էպոս։ Որևէ էպոս նաև իր ազգային ընդհանուր պատմության մեջ է։ Եթե ես ասում եմ մոդել, ինքը ընդհանուր պատմության մեջ է։ Եվ հենց միայն վեպը, եթե ելնելու լինենք, այսինքն չկա ազգ, որ միայն ինքը իր պատմությունը իր ձեռքով գրել է եւ վերջ։ Ուրիշներն էլ են գրում, ոչ միայն մեկնաբանում։ Հենց էպոսի համար երկու երկիր, երկու պետությունը պարտադիր պայման է։ Պարտադիր։ Մեկ պետությամբ էպոս չկա, որ մի երկիր է։ Ուրեմն, երբ որ մենք ասում ենք, որ յուրաքանչյուր ազգի էպոս, հիմա մեր էպոսի մասին է խոսքը, որ ազգի հայելին է էպոսը, նույնքան եւ դիմացի երկրի հայելին է։ Երբեք քաղաքացիական կռիվների վրա մանավանդ հայ ժողովուրդը, ես ասում եմ հայ ժողովուրդ լինելը վայելք է, հայ ժողովուրդը անհնար է չի ընդունում եղբայրասպան կռիվ։ Ներքին կռիվների վրա վեպ չի ստեղծվում։ Երկու երկիրը պարտադիր է։ Եվ ահա, ովքեր են այդ երկու երկրները։ Որպեսզի մենք պատկերացնենք ինչ է նշանակում երկու երկիր, պատմությունն էլ ի վերջո, պատմագրությունը նաև մեկ ժողովրդի պատմություն չի, միշտ շրջակա երկրները բոլորը մասնակցում են։ Պատմագրությունը, պատերազմների, թագավորների, պետականությունների, բախումներ եւ այլն, պարտություններ, հաղթություններ։ Ես որ ասում եմ չմոռանամ ասել, հերոսական միք կոչի, այնքան հերոսական կռիվներ են եղել պատմության մեջ, հայոց պատմության մեջ։ Չկարծեք, նաև ներշնչում են, որ 600 տարի, թուրքի ոտի տակ, կորցրել ենք պետականությունը, չգիտենք ինչ բան է, դրա համար ժողովուրդը չգիտի պետականությունն ինչ է, յանի թե իբր թե թողնում են ժողովուրդը կառուցի, ինքը չգիտի 600 տարի պետականություն չուներ, հիմա ոնց ինքը դառնա քաղաքացի, ոնց ինքը կառուցի պետություն։ 600 տարի տասնամյակ չկա, որ խաղաղ է եղել։
Միշտ է եղել ազգային ազատագրական գրիվներ, մշտապես ըմբոստություն, գիտեք ինչու, սա ինքնին արժեք է, բախումը, երկու ժողովուրդների, երկու երկրի միջև բախումը, որևէ ազգի ազգային արժեք չէ, սա ինքնին արժեք է, ազգից դուրս է, սա քաղաքական արժեք է, և պատկերացրեք, հակացուցված ազգ, որպես քաղաքակրթական մակարդակ, ինչ արժեքներ բերում է էպոսը, դրանք ազգային արժեքների համակարգում չեն, դրանք ընդհանուր քաղաքակրթական արժեքային համակարգում են, այսինքն վեպը ցույց է տալիս քաղաքակրթությունների բախում, կրոնական պատկանելության հիմքի վրա կլինի, լեզվական, ազգային, իր ընդհանրապես քաղաքակրթական տարբեր մակարդակների մասին է խոսքը, քաղաքակրթական բախումների մասին է խոսքը, այս քաղաքակրթական արժեքների մեջ էպոսը իր առջև դնում է և լուծում է այդ ամենադժվար լուծելի ամենադաժան խնդիրը, ստեղծել հաշվեկշիռ քաղաքակրթությունների միջև, խորհրդային վիպագիտության մեծագույն, իբր թե հազարամյակները քիչ էին դռները փակել մեր առջև, լավ են արել, որ փակել են, արժանք չենք, որ արժան լինենք կբացեն, և եթե պատմագրությունը, նաև պատմագիտությունը կողմնորոշվում է ընդամենը և առաջին հերթին գրավոր արձանագրված փաստերով, փաստացի գրավոր արձանագրված և գրեթե բանի տեղ չի դնում բանավորը, այսինքն որ ծագումնաբանական հիշողություն է դա, ինքը իր առջև անընդհատ փակում է դուռը և հիմա խորենացի երևույթը հասկացեք, ընտրեց բանավոր աղբյուրը, շատ է հայտնի, հենց այնպես ասում են, Կողթան գավառի գուսաններ, փանդիրները ձեռքին, էլ Վահագն, էլ Հայք, էլ Բել, էլ Տիգրան մեծ, էլ Արամ, էլ Արագեղեցիկ Շամիրամ, բանավոր աղբյուրը բերեց, ինչու գնաց, սա ամենամեծ գաղտնագիրն է խորենացու, ինչու գնաց այնտեղ, ինչու է այդ գիտելիքը որոնեց հնագույն ժամանակներում, ինչու հենց հայերի հետևից գնաց բանավոր ուշությամբ ինչ են պատմում, և երբ որ ինքը բերում է, ինքը ստիպված էր Միչայլոց ծննդոցը կազմել, հայոց ծննդոցը կազմել Աստվածաշնչի ծննդոցով, Աստվածաշնչյան ծննդոցը հավակնում էր տալ ամբողջի պատկերը, իբր թե ամբողջ մարդկությունը ինչպես է առաջացել, ամբողջ մարդկությունը իր բոլոր ազգատեսակներով ծննդոցում չկա, և խորենացին 5-րդ դար եկեղեցական, Սահակի Պարթևի Մեսրոպ Մաշտոցի աշակերտ, ասեց, էդ ես ինչպես եմ կազմելու ծննդոցը, են էլ նախարարական տներով, չէ որ Սարգ Բագրատունիներ իր մեկենաց, երբ Սուրբ Գիրքը մեկ ազգ ընտրեց, դրեց ծնգանը մյուսներին հիշատակելու անարժան, սա խորենացին է, հենց առաջին գլուխներում, ինչպես եմ կազմելու, են էլ Նոյից հետո, Նոյը ծննդոց գրքում որ երորդն է, այդ 3 Նոյի զավակներից իպրսեմ կամ հաբտ, այսինքն ծննդոցը հայտարարեց, որ ինքը մարդկության ամբողջի ծննդոցն է տալիս, բոլորովին ոչ, շատ ու շատ ազգեր և առաջին հերթին միջագետքյան հնագույն ազգերը չկան ծննդոցում, շումեր բառ հանդիպել եք ծննդոցում, իսկ մեր քաղաքակրթությունը ջրհեղից հետո շումերից է սկսվում, չկա, Ասորեստան Բաբելոն կա, Յովան ուղարկում է անընդհատ Բաբելոնը ավիրելու, շումեր չկա, հայ էլ չկա,
միայն մեկ անգամ Երեմիայի տեսիլքում։ Եվ Խորենացին դա բերում է ոչ նրա համար երջանկացած, որ գիտեք ինչ ծննդոցում մի անգամ հիշատակվում է հայերը, ախ շնորհակալություն ծննդոցին, ախ փառքիրը։ Բերում է, որ այն ժամանակ էլ մենք թագավորություն ունեինք։ Երեմիայի տեսիլքում Յովան ասում է. «Մինչև հյուսային ազգերին չխնդրեք օգնություն, ոչ մի ձևով դուք Բաբելոնը չեք էլ կարողանա գրավել»։ Հյուսային ազգերը Խորենացին 10 անգամ ասում, վեհագույնը հյուսային ազգերի մեջ, եւ թվում է 3 թագավորություն։ Միննի, Ասքանազյան, գունդ նշանակում է երկիր, երկրագունդ ենք ասում, չէ՞ մենք։ Եվ Միննի թագավորություն եւ Արարատյան։ Արարատյանը սա չէ։ Մեծ հայքի Արարատյան դաշտավայրը չի։ Կորդված Արարատն է, ինչպես որ այնտեղ Արարատ անունով լեռ կա Վանա լճի հարավում։ Տիգրիսի։ Այս ձախապին։ Ուրեմն եւ ինքը ասում է. «Այդ տեսիլքը ես բերում եմ, միակ վկայությունը որ կա ծննդոցում Երեմիայի տեսիլքի մեջ է, այն էլ 3 թագավորություն, բացեք Բարգիրք Սուրբ գրոց, կկարդաք Միննին որտեղ է, Սևծովի հարավը, ճիշտ Խուրիի տարածքն է, հունիները, եւ Ասքանազը, Ալիշանն ասում է, նաեւ Ասքանազյան թագավորությունը, մինչև վերջերս, մինչև հիմա հույները Սևծովին, ոչ Պոնտոս են ասում, ոչ Սևծով, ասում են Էսքենազի, Ասքանազի անունով։ Այսինքն Միրթադ Տիգրան Մեծ Արտաշիսյան այդ բարեկամությունը, խնամիությունը, փեսայությունը պատահական էր, եւ Մամիկոնյանները, որ ճնած աշխարհից էին եկել, Չինաստանը մի կողմ թողած, Ճենիքը որտեղ է, այդ Համշենի այսօրվա տարածքը որտեղ է, դրանք ինքան վաղուց են, այսինքն Համա Մամատունին, որ գնաց է այնտեղ, կամ Մամիկոնյաններին, որ սպանվում էին, տանում էին այնտեղ թաղելու, դա էր իրենց ծննդավայր հայրենիքը։ Բյուզանդն էլ է ասում, Խորենացին էլ է ասում, բոլորն են ասում։ Համա Մամատունին, որ հետո նրա անունով կոչվեց Համշեն, դա ինքան ուշ է, շատ ուշ միջնադար։ Այսինքն շատ վաղուց, եւ Արարատյան գունդը Վանա լճի շրջակայքը ծննդոցում։ Եթե Երեմիան 7-րդ դար է, մեր թվարկությունից 600 քանի թվեր են նրա տեսիլքը բան, համենայն դեպս տեսիլքը Յովայի բերանում ասված չի թվագրվում։ Չթվագրենք 7-րդ դար։ Հիմա վերադառնամ Սասնա ծռերին։ Ստիպեցին Աբեղյանի պես մեկին, որ ինքը արաբական խալիֆատ, արաբական արշավանքներ եւ այլն, որ մեր Սասնա ծռերը մեր վերջին, մեր բիպական շղթայի վերջին օղակն է 9-ից 13-րդ դար։ Գիտեք ինչու, արդեն տոնել էին շոթ առուստավելու 700-ամյակը Վագրենավորի։ Իսկ ասքերը, բիլինաները ռուսական 1000 տարեկան էին։ Որևէ ազգ խորհրդային միության տարածքում եւ առաջին հերթին հայերը, նաեւ դրա համար Ուրարտու տերմինը հորինվեց, Արարատյան թագավորությունը նույն այդ տեսիլքի Ուրարտու կոչվեց, ուրեմն չպիտի լիներ ավելի հին, քան մեծ եղբայրը։ Դրեցին 1000-ամյակ տոնեցին 39 թվին։ 9-ից 13-րդ դարը հակա էպոսագիտական է։ Էպոսը այդպիսի բան կյանքում չունի, մի բառ չունի։ Եվ ես հիմա կասեմ մոդելի պետականության նմուշօրինակի առիթով։ Այնտեղ կա Սասնու քաղաք, Մսրակ քաղաք։ Դրանք քաղաք պետությունների ժամանակներն է, պոլիսներն է, ինչպես պոլիս թագավորություններ։ Հեքիաթները ամբողջովին գնաց շատ ու քիչ Աստված գիտի, գնաց հասավ էսիչ թագավորի քաղաք պետությունների ժամանակներն են։
Սասունը իր 4 դյուցազուններով հայ ժողովուրդը չէ, տողմ է, տուն է, Սասնա տուն է կոչվում, և տուն բառը մեռնելիք բառ է հայերենում, նախարական տուն, տողմական տուն, տանու տեր, նահապետ, տողմի պետ, հայկնել էր նահապետ, Սասնա ձրեր էին ժամանակներն և կապացեմ, այսինքն մեկ քաղաքի շուրջը, Սասունի շուրջը Պարիս քաշելը բերդ էր, Սասունը բերդ էր, Պարիս քաշելը դա հենց քաղաքպետություններին է վերաբերում, հետո էլ մեծ քաղաքներ, մեծ թագավորություններ էլ բերդերով, Պարիսներով անին, 3 տակերանի Պարիսները, եռապարիսպ էր անին, աշտարակներով և այլն և այլն, 9-ից 13-րդ դար անհնար է, դրանք միջնադարյան պետականության մոդելներ են, Բագրատունիները, 9-ից 13-րդ դարը Բագրատունիներ են, վիթխարի, թռիչք, հզոր պետականություն, ոչ մի կապ չունի Սասնա-Ծրերի հետ, ոչ մի կապ չունի, այդ պետականության նմուշը, այսինքն էնել ուշ միջնադար, վաղ միջնադարը մինչև 5-րդ դար է, նույնիսկ 3-4 դարերն են վաղ միջնադար համարվում, Սասնա-Ծրերը բացարձակ չի տեղավորվում այդտեղ, և երկրորդը, ամենակարևորը, եթե դուք բանագետի աչքով եք նայում, ոչ գրականագետի և ոչ պատմաբանի, և ոչ այնտեղ բառերի, հանդիպող բառերի, Բաղդադի խալիֆը որն է, իսկ Մսրը Եգիպտոսն է, Մսրամելիքը, Մելիքը էլ թագավոր է նշանակում, Մսրը Եգիպտոսն է, Հայաստանն էդ երբ է եղել սահմանակից Եգիպտոսին, կամ էդ ինչ հարաբերությունների մեջ է եղել, մինչև այլ Մսր են ասում, ամենակարևորը պետք է բանավոր ժառանգությանը ավանդական, գրավոր ժառանգությունն էլ է ավանդական լինում, պատմագրությունը ավանդական ժառանգություն է, բանավորի մասին է խոսքը, միայն բանավոր փոխանցված, Խորենացուն հասած, Բյուզանդին հասած, Ագաթանգեոսի ամբողջ լուսավորչի վեպը Տրթատի, ամբողջ ժողովրդի պատմած տեսիլքներն է, նախկին տեսիլքն էլ բոլոր վերագրվեց լուսավորչի, այդ նույն ձևով երազները, տեսիլքները լուսավորչի, դրանք բոլոր գիտելիքները հնագույն են, և ահա, առասպել, հեքիաթ, պատմական զրույց, պատմական ավանդություն, դա իր ստեղծման ժամանակն ունի, ոչ վաղ միջնադարը, ոչ առավել ևս ուշ միջնադարը, այդ մտածողության համակարգը այլևս չունի, պահում է, հասկանում է, բանալիները որոնում է, նմանակում է, գրական հեղինակները հեքիաթ են հորինում, բայց ինչ կապ ունի, հեքիաթ հորինելու ժամանակները անթվակիր ժամանակներ են, մեր էպոսը հենց այդ ժամանակներում է հորինվում, որտև նախահոր մասին է խոսքը, ցեղապետ, նահապետի մասին է խոսքը, այն ժամանակներում է, երբ պետականության մոդելը այդ տան մոդելն է, ազգը տուն է, մեկ տուն է, տրված է տարածք, մեծ է, փոքր է, թագավորները որ պետականության ժամանակ կկորցնեն, կավելացնեն, կգումարեն տարածքները, տուն է, տուն բառը բացառիկ ամուր նստած է պատմագրության մեջ, հատկապես բանավոր ավանդական ժառանգության մեջ։ Եվ նույնիսկ ասացվածների մակարդակում հայ ժողովուրդն ասում է տուն շինողին տուն մի շինի ինքը գելնի կշինի, տուն քանդողին տուն մի քանդի ինքը գելնի կքանդի։ Այնքան անքաղաքակիրթ, հակացուցված, քաղաքակրթության ցածր մակարդակի վրա հրոսակային ցեղախմբեր, ժողովուրդներ, շատ մեծաքանակ եկան և քանդեցին քաղաքակրթության տունը, որը միջագետքն էր։
ու պատկերացրեք հայ ազգը պահեց ու մնաց միակ վկա նաև տեր։ Պահեց այդ տունը, ոչ միայն Հայաստան երկիր տունը պահեց, միջագետքյան քաղաքականությունը պահեց հնագույն գիտելիքների մակարդակում։ Առասպելները միայն եւ միայն ճշգրտայգույն դիտարկումների հիմքի վրա կառուցված գիտելիքային համակարգ է տիեզերքի գիտելիքները իր մեջ պահում։ Տիեզերական գիտելիքի համակարգ է առասպելը։ Կան տեսություններ, կա նաև ստրուկտուրալիզմ տեսությունը, կառուցվածքաբանություն։ Բոլոր ժանրերը բանայսան բերած բարեր կլինի ամենափոքրիկ ժանրից առաջ ասացված կավանդություն, առասպել, մինչև էպոս բոլոր ժանրերը, մինչև կառուցվածքը չիմանաս, ոչինչ չես հասկանա այդ ժանրից։ Դա իր ներսն է, դա իր ողնուղեղն է, դրա վրա է կառուցվում։ Հիմա պատսեմ էպոսով։ Ուրեմն կառուցվածքն է առաջադրում պետականության խնդիր։ Սասնա ծռերը 4 հիմնական թեմաների վրա է կառուցվում։ 4 սյուներ, որի վրա կառուցվում է էպոս կոչվող շենքը։ 4 ճյուղեր են նաև։ Այս 4 բառի վրա խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Ինչու 4 ճյուղ։ Վիպասացները ասել են նույնիսկ Աբեղյանին երկրորդ վիպասացը Մոկացի նախոգերին, որ 40 ճյուղ է եղել, 40 զարմ։ Խորենացին քանի զարմ է բերում թագավորական, դրանք զարմերն են։ 7 ճյուղ շատ ավելի են ասում, բայց բոլորը չգիտես ինչու պատմում են 4 ճյուղ։ 7 և 40-ի մասին վկայություններ կա։ 4-ը խնդրում եմ ուշադիր եղեք իր բոլոր ոչ կաբալիստիկայի սիմվոլներով, թվային սիմվոլներով խնդրում եմ, ուղղակի հենց վերջինը 4 ավետարաններ է ենթադրենք, պարականուն ավետարաններ էլ շատ կան, աշխարհի 4 կողմերը, այս տարածքում կանոնավոր 4 եղանակները դարվա, ընդհանրապես 4 թիվը, ես չխորանամ, 4 ճյուղ, ունի 4 սերունդ դրուցազնական։ Երբ որ ասում են նաև արմտահայերը այստեղ էլ ասում են ավելի շատ սիրում են ասել ոչ թե ժողովրդական վեպ, այլ դյուցազնավեպ։ Ես դեմ եմ։ Դյուցազունների, երբ որ ասում են դյուցազուն, մոռանում են հենց դից արմատը, այսինքն Աստված կամ Աստվածացեղ, Աստվածազն, դից ազն կամ Աստվածորդի։ Իրենց դա շատ ձեռ է տալիս, որտև առասպելների ժամանակ, առասպելները ի վերջո աստվածացված տիեզերական գիտելիքները, տիեզերական մարմինները աստվածացված։ Ես դեմ եմ, Աստվածորդի չեն Սասնա ծռերը, տան անդամներ են, Սասնա տան անդամներ, ես կասեմ ինչու դեմ եմ, դյուցազն չեն իրենք։ Ուրեմն հրաշագործ է նրանց ծնունդը, Սանասար Բաղդասարի։ Ծովինարիր պապ ջուր խմեց, մեկը լիքը, մեկը կեսատ, հղիացավ անապական հղիությամբ Մարիամից 1000 տարիներ առաջ, ջուր տարերքից և երկվորյակ ծնեց։ Մեկը կատարյալ ամբողջը, Սանասարը, ֆիզիկապես, գեղեցկությամբ, ուժի տեսակետով, մեկը կիսատ բուռ, Բաղդասարը սերունդ չունեցավ ի վերջո։ Ամուսնացավ, բայց Սանասարի սերունդը շարունակվեց, մեծ մեհերը, Ձենով Վանավերգոն, Սանասարի տղաներն են, մեծ մեհերի տղան Դավիթն է, Բաղդասարի մասին չի խոսքը, Բաղդասարն էլ ճյուղեր ունի, Ռուստամզալը Բաղդասարի ճյուղից է, մի քանի պատումներ պատմում են, վարպետագույն վիպասացներ, Բաղդասարը գնաց, Ռուստամզալը նրա զարմիկներից է, նրա զարմից է, Խորենացին սա գիտեր և ամբողջ համաշխարհային պատմագիտությունը գիտի, արևելագիտությունը, որ առաջինը Ռուստամզալի մասին հիշատակողը Խորենացին է։ Խորենացուց առաջ նույնիսկ պարսկական պատմագրության մեջ
Ռուստամզալ չկա։ 5-րդ դար խորինացի Ռուստամզալ Տորքանգեղին Նախշքար Ռուստամին Տորքանգեղի մասին որ պատմում է, ասում են նույն բանը պատմում են Նախշքար Ռուստամի մասին։ Ժայռերը կոկում էր, ձեռքով նկարում էր վրան, ժայռապատկերներն է։ Տան մասին է խոսքը, սկիզբը կին գումարած ջուր տարերք, ամենաինքնարարվող, ամենազորավոր, արարչագործ տարերք, ջուր տարերք, 4 տարերքից ամենահզոր է Միչելոց։ Եվ ավարտը մի հատ տեսեք, փոքր մերը փակվել է ագրավու քարում, դուրս գա այն ժամանակ պայմանները տեսեք, երբ անձինը ծնանի, անմերը մեռնի, աշխարհ ավիրվի նորից շինվի, շատ քիչ պատահում է, երբ Քրիստոս գա դատաստան, այն մյուսն էլ ցորենի հատը ինչա դառնալու, գարու հատը ինչա դառնալու, սրանք ժամանակից դուրս նորից причудливое воображение, այսինքն մի հատ նենց շատ ծիծաղելի մի հատ երևակայության արդյունք է։ Այդ դեպքում Հովանու հայտնությունն ինչ է։ Քրիստոսը գալու է նորից դատաստան։ Դա չի կարելի հենց այնպես խոսել գիտելիքի մասին։ Չգիտես, ասա չգիտեմ։ Խնդրի դռներ բացվի կբացվի։ Կամ դու չբացես, եթե հարգանքով վերաբերվես, եկող սերունդները կբացեն։ Եվ ահա իմ էպոսի քաղաքակրթական զարգացման աշճանների բանաձևը 4 սերունդ են, չէ, յուրաքանչյուր հաջորդող սերունդ 7 անգամ ավելի հզոր պետք է լինի, քան նախորդը։ Սա քաղաքակրթական առաջընթացի պայմանն է։ Սանասարը հզոր էր։ Մեծ մեհերը 7 անգամ ավելի հզոր էր, քան Սանասարը։ Պետական մտածողությունը եւ պատմական իրատեսությունը, էպոսը նմուշ է պետական մտածողության, պատմական իրատեսության եւ այլն։ Մեր էպոսը սկսում է վայրեջքից։ Դա պատմության օրենքն է։ Լինում է վերելքի ժամանակաշրջաններ, շրջափուլերով է։ Լինում է վայրեջքի շրջափուլեր։ Միշտ հաջորդում են իրար, դա միայն հաջորդի դեպքում չէ։ Խորինացին էլ սկսում վայրեջքից։ Մեր անիմաստասեր թագավորները մի հատ գրավոր չարձանագրեցին։ Ես ոնց եմ կազմելու սկզբից մինչև քո օրերը մեքենասի հետազրույց։ Վայրեջքից է սկսում։ Նրա նմուշը, պետականության նմուշը, հայկազունների հիմնած պետականություններ, Տիգրան Մեծներ, ասում է դրանից ավելի, այսինքն հպարտություն վայելք, դրանից ավելի սիրելի բան կա, քան Տիգրան Մեծին թագավոր որպես իր ստեղծած թագավորությունը մինչև իր զորքի հակուկապը նկարագրելը։ Մտքով էր կշռում ամեն խնդիր, հավասար էր պահում նժարները, չմոռանամ ասել, ժողովուրդ ամբողջի մասին, կատարյալ ամբողջի մասին ճշգրիտ պատկերացումը պահում է միայն բանավոր հիշողությունը, բանավոր ժառանգությունը։ Պատմագրությունը վերցրեք, թագավորների, սպարապետների պատմություն է, զորքով էր չի լասվում։ Շինական ասվում է, այդ Ադոնսն էլ է ասում, Աբեղյանն էլ է ասում, ես էլ եմ ասում, ոչ մի դասակարգի մասին էլ պատմությունը մանրամասն չի բերում, խորենացին բացառություն է, Արտաշեսի դրած ոչ միայն սահմանակարերով է հողատարածքների, այլև եւ առաջին Տիգրան Մեծից սկսված Երևանյան ուշադրություն դարձնելով, նույնիսկ Վրամշապոհ հատուկ հրաման է արձակում, քաղաքացիները հարկ են գյուղացիներին, եւ գյուղացիները հարկ են, քաղաքի եւ գյուղի տարբերությունը կյանքի եւ կենցաղային մակարդակի մեջ չէ, մշակույթների տարբերություն է։ Գյուղն իր մշակույթն ունի, որ փակներ պահում է, քաղաքը ենթակա ազդեցություններին կորցնում է ամենաթանկ բաները։ Քաղաքն այլ մշակույթ է ստեղծում, գյուղն այլ մշակույթ։ Միայն մշակույթով են տարբերվում։ Սկսվում է վայրեջքից, զոր ընդեղ էր։
Այդ 47 տարբերակ կասեմ, որտեղ ձեզ մատչելի է, դրանք 3 հատորով հրատարակված է 36-ին, 41-ին, 41-ին եւ 51-ին, 3 հատոր, 47 տարբերակ։ Տարբերակների մեծ մասը հավասար Բաղդադի խալիֆին, համահավաք Բաղդադի խալիֆը ասում, հավասար Ասորստանի սենեքերին է բերում։ Տեսեք, քանի հազար տարով է հետ գնում, 1500 տարով հետ է գնում, Բաղդադի խալիֆայությունը երբ էր, Ասորստանի թագավորությունը երբ էր, Ասորստանի սենեքերին եւ Բաղդադի խալիֆի ասում։ Ուրեմն, պետական մտածողության դեպքում բանակ ունենալը պարտադիր պայման է, եթե դու պետություն ես, բանակը։ Մսրամելիքը զորք կապեց եկավ, ժողովուրդը մի բառով էր նկարագրում, թիվ կար աստղերին, թիվ չկար զորքին։ Դավիթ մենակ էր, Սասոնը զորք չուներ։ Այս բոլորովին ուրիշ բալանսի մասին է խոսքը։ Հարկ հավաքելը, հարկատու լինելը նույնիսկ նույն պետության ներսում դա պետության ցուցիչներից է, անպայման պետք է հարկ տան, հարկ հավաքեն, ինչով է գոյություն ունում պետությունը, վերցրեք գերհզորներից մինչև մեր պետություն, հարկը, պարտադիր է, այսինքն այն, որ ես ասում եմ վայրեջք, Գագիկ թագավորը ենթադրենք համահավաքից էր իմացածով, Բաղդադի խալիֆ շատ զոր ընդեղ էր, այսպես է սկսվում համահավաքը, Գագիկ թագավոր պակաս զորեղ էր, 7 տարին մեկ գալիս էին հարկ էին տանում։ Եվ նաև ուշադրություն դարձրեք, հարկի հետ միասին պարտադիր գերիներ։ Սասունից 40 կնիկ երկար կնիկ ուղտեր բառնան, 40 կաղջ կնիկ երկան աղան, 40 սիրուն աղջիկ մելիքի ոտքերը մասաժանեն։ Ես գիտեք, մաժել է ասում ժողովուրդը։ Ուրեմն, ես գիտեք երբ է, պատերազմները իմիջալուց մինչև 4 համաշխարհային կրոնները երբեք կրոնի պատճառով չի եղել, երբեք կրոնական պատերազմները սկսվեցին 4 համաշխարհային կրոնների հետ միասին, եղել է ամենատարբեր պատճառներով, ստրուկներ, որպես աշխատող ձել, թալան հարստություն դիզելու և հզոր պետություն ունենալու և տարածքներ գրավել, կրոնական չի եղել պատերազմ։ Առաջին կրոնական պատերազմը Վարդանանց պատերազմն էր, Աբարայր, կրոնական առաջին պատերազմ։ Այսինքն այդտեղից սկսվեց 4 համա, այնտեղ բոլորովին ուրիշ պատճառներ են եղել։ Եվ ահա Սասնա ծրերը պահում է այդ հարկ, ինչքան որ բաներ կան, սեպագիր արձանագրություններ կան, այդ սալիկների վրա բոլորը այդ հաշիվներն են, ինչքան թալան, ինչքան հարստություն, ինչքան գերի, ինչքան ստրուկ, ստրկատիրական, հռոմը բան, այսինքն դրանք այնքան տարրական պատմական գիտելիքներ են։ Սասնա ծրերը այնտեղ է։ Հարկ են հավաքում 7 տարին մեկ, նաև գերիներ են տանում։ Տեսեք որտեղ է ինքը, որ ժամանակներում է ինքը։ Բայց ազգային տեսակ և կրոնի տարբերությունը կա։ Այսինքն Սասնա ծռերը, ես ասի, որ ինքը բալանսի խնդիր ունի, քաղաքակրթական բալանսի խնդիր է դրել իր առջև և ուզում է լուծի։ Բայց ինչպես պետք է լուծի ի սկզբանե դրված մի խախտված հաշվեկշիռ, ինչպես պիտի լուծի։ Իրար դեմ կանգնած են առաջին միջադեպից սկսած հզոր Բաղդադի խալիֆ կամ Ասորստանի սենեքերին, տարածապաշտ, նվաճող, հարկի տակ դնող, գերիներ տանող։ Սա այդ տեսակն է պետության։ Եվ Սասնա ծռերն ասում է, դա իր իրավունքն է, պետական մտածողությունը տեսեք։ Եթե Բաղդադի խալիֆը ուզում է, որ իր երկիրը հզոր լինի,
Եվ Գագիկի երկիրը կամ Հայաստանը երբեք իր հզորությանը չհասնի, դա Բաղդադի պետական իրավունքն է։ Երբ որ Սանասար Բաղդասարը ծնվեցին Ծովինարից որպես ապօրինի զավակներ եւ այլն, Բաղդադի խալիֆը ինչի համար էր անընդհատ ուղարկում դահիճներին ջալլատ գնա մոր վիզնել կտրի տղաների բիզնել կտրի, ես խաբար չեմ իրենից, ինքը ասեց 40 տարի ինչ չմոտենաս, մեր ազգի օրենքն այդպես է 7 տարի, 3 տարի, չեմ ինչ, բայց ինքը որտեղից է հղիացել, ես չեմ հանդուրժի այդ ապօրինի եւ այդ ամբարո կնոջը եւ ապօրինի զավակներին, երբ որ ջալլատը դահիճը եկավ առաջին անգամ, Ծովինարը դեռ չէր հղի էր, չէր ծննդաբերել, ասեց գնացեք Բաղդադի խալիֆին կամ Սենեքերիմին, ասեք ձեր երկրում օրենք չկա, կարելի է հեղեկնոջը սպանել, թողեք ծննդաբերեմ, այս երեխաներն ինչ մեղավոր են, թողեք ծննդաբերեմ, լույս աշխարհ բերեմ այս երեխաներին, գնացին ասեցին, Բաղդադի խալիֆը հավաքեց իր սինոդը, պալատականներին, իմաստուններին, ասաց Ծովինարը այսպիսի մի լուր է ուղարկել եւ կարծեմ ամոթանք է տվել, ասելա ձեր երկրում օրենք չկա, ու պալատականներն ասում են ճիշտ է ասում, իդ ինչ սխալ բան ենք արել մենք, իդ ոնց ես դու սխալվել լինելով հզոր պետություն, տեսեք ինչ է դավանում Սասնա Ձրերը, հայ ժողովուրդը իր էպոսով եւ ինչ է թելադրում Ծովինարը, համբերեք ծնդաբերի, համբերեց ծնդաբերեցին ջալլատ գնա, մոր գլուխնել, երեխանց գլուխնել, եկավ, ասեց ձեր երկրում օրենք չկա, նորից անորեն գործով եք եկել, թողեք մեծացնեմ, ինչ են արել այս մանուկները, հա ես եմ ապօրինի հղիություն, այդ ձեր խելքի բանը չի չեք հասկանա, ասում եմ ջրից եմ հեղիացել, կույս եմ չեք հասկանում, քաղաքակրթական տարբերություն Այսինքն դիմացի պետությունը դիեզերական այդ գիտելիքը չուներ, դիեզերաստեղծ 4 տարրերի մասին չուներ, ջրի մասին արարչագործ ինքնարարվող այդ գիտությունը չուներ, դիմացի պետությունը, հզոր էր, հարգի տակ էինք, չուներ, և ահա սպասեցին, Դարավ 2-3 տարեկան, անընդհատ այսինքն միշտ դահիճին ուղարկում էր, պատվախնդրություն էր, էդ էլ է թագավորի իրավունքը, բայց որն էր դահիճ ուղարկելու ոչ այնքան Ծովինարի, որքան երկու երկբորյակների գլուխը կտրելու, վիզը կտրելու, նաև Ծովինարն ասաց, սրանք թագավորական զարմ են, հիմա քեզնից է եղել, քեզնից չի եղել, թագավորական զարմ է, ես թագավորի աղջիկ էի, ձեր երկրում օրենք չկա, թագավորի զարմի վրա սուր չի բանի, հեքիաթները լիքը լծված են դրանով, թագավորի տղի վզի վրա սուր չի բանի, եկեք տեսեք գիտելիքից հեռանալու սոսկալի փաստերը տեսեք արքայական տոհմերը եւ մեր պատմագրության մեջ մինչեւ ռոմանովներ, մինչեւ վերջին մանուկը կտրեցին, Խոսրովը, Անակը, Պարթև, նրա որդի Գրիգորը լուսավորիչի, այդ պատմությունները, այսինքն չի կարելի, դա այդ օրենքներով ապրող հայ ժողովուրդ, չի կարելի, և միշտ եթե դուք տեսնում եք, որ դրսի դրդմամբ նենգաբար Խոսրովին, բոլոր տիրիտի աչքերը հանել, նենգաբար դրսի, սրանք քաղաքակրթական բախումներ են, և հայ ժողովուրդը չգիտես ինչու, իր ուսերին վերցրեց քաղաքակրթական վիթխարի իրար հակացուցված բախումնալից իրադրության մեջ իր վրա վերցրեց հաշվեկշիռը, բալանսը, քաղաքակրթությունների բալանսը, բայց Բաղդադի խալիֆը դե ասվում է, նրանք ասում է սովորական չէին, ուրիշի տղաներ տարով կմեծանեին, սրանք ժամով օրով էին մեծանում, 3 տարեկան էին արդեն, և Բաղդադի խալիֆը վախ ուներ արդեն, պետության համար էր վախենում, ինքը ահ ուներ, նախ Ծովինարի ծագումը ուրիշ էր, արդեն առաջին միջադեպից նժարը դրել էր էպոսը,
երբ որ հարկահանները տեսան ծովինարին, գնացին խալիֆին ասին քուտուն չավիրի, չունի սոսկի արծատ, քույնչինա պետք ավել ոսկի արծատ, կագիկ թակավոր, այն տեսագարստություն ունի, մենք տեսանք ուշաթափվեցինք, դու տեսնեիր կմեռնեիր, և ինչ, աղջիկ մի կար թակավորի պալատի պատշկամբ կանուկ էր, արվին կսեր դու դուրս մի գա, ես եմ դուրս գալու, սա արտաքին գեղեցկության նկարագիր չէ, բոլոր ամբողջ բանայությունը բանաձևերի արվեստ է, բանաձևերով է ինքը խոսում, երկար բարակ չի նկարագրում, և այդ բանաձևերն են հենց փակ դռները հազարամյակների, հեքիաթներում, երբ որ այդպիսի մի գեղեցկություն ունի, սանասարավոր գնաց դեղցուն ծամին բերելու, ասում էին հողեղենը տարավ հրեղենը, հեքիաթների բոլոր աղջիկները հրեղեն են, հուր տարերքն է նրանցը, իսկ այդ որ երորդ հազարամյակում է եղել, հորինվել հեքիաթները, առասպելները, երբ որ հրեղենը, այսինքն հուրը և օդը իգական սկզբի տարերքներ են, ջուրը և հողը արական։ Ծովինարը ուրեմն ինչ տարերք էր, որ միացավ հանդիպակած տարերքի հետ պետք է միանար, իր տեսակի հետ չէր միանա ինքը հուր էր միացավ ջրի հետ ուրեմն, հուրնիկ հրեղեն էր, երբ որ ասում էր արվին կասեր դու դուրս մի գա, ես եմ դուրս գալու, դրա տակը ամբողջը տիեզերական բարդագույն գիտելիքներ են, և գարասկոպը բախտագուշակ գիտեն, 12 կենդանակերպերի կանոնակարգումը և այլն։ Ինչևէ, ուրեմն, լույսը բանավոր ավանդական ժառանգության մեջ, լինի ազգագրություն, լինի արհեստներ, լինի ճարտարապետական կառույց, լինի նաև էպոս, այդպիսի ժողովուրդ ես չգիտեմ լույսի այդպիսի հավատավոր։ Մոլորակների հայկական անունները ամբողջը լույս է, լուսնթակն ու լուսաստղը չասեմ, արուսյակին ժողովուրդը լուսաստղ է ասում, փայլածուն, հրատը, երևակը, սրանք բոլորը իրենց, այսինքն լույս, և ես միշտ բերում եմ, ես ուրախ եմ, որ տարածվել է հեռուստատեսային հաղորդումներով, միայն հայ ժողովուրդն է, որ առավոտվա ողջունի բանաձևը բարի լույս է, բոլոր ժողովուրդները բարի առավոտ է, և արևմուտքը և արևելքը, և պատասխանը Աստծու բարին, ես այդպիսի լեզու չեմ պատկերացնում ժողովուրդ, որ պատասխանը լինի Աստծու բարին, ընդհանրենք ռուսերեն Բոժե դաբրո, այսինքն որ ինչ, կամ գիշերը, որ ասում է գիշեր բարի, պատասխանը լույս բարի, գիշերվա մեջ լույս կա, լույսի մեջ գիշեր, մութ, այդ բինար հասկացությունները, խաբար լույս և այլն չար բարի, հիմա, տալիս է բոլոր իրավունքները, դիմացի, հակառակորդ, թշնամի երկրին տալիս է բոլոր իրավունքները, այո, իհարկե հզոր պիտի լինի, իհարկե Բաղդադի խալիֆը պիտի բախենա օրեցօր մեծացող Սանասար Բաղդասարից, գելնին գլոխը կուտեն, կնստեն Բաղդադուն թագավոր, ուրեմն Բաղդադի խալիֆայություն կամ հզոր պետականություն չլինի, պետականության համար է վախը, ոչ թե պատվարժանը, ինձանից չեն այդ երեխեքը բիջ են, հարևան երեխեքն էլ էին Սանասար Բաղդասարին ասում բիջ, հետո ինչ, պետականության մասին է վախը, նույն վախը ունի Մելիքը, երբ որ Դավիթը դեռ ծծկեր, ծնովանը կապեց Քուրգիկ Ջալալու վրա, ուղարկեց Մսր, ասեց Իսմիլը մհերին կնիկություն է արել 7 տարի, այստեղ ոչ մի ծծմեր չի դիմանա իրեն, ուղարկեց Իսմիլը տիրություն կանի, Մսրա Մելիքը 7 տարով մեծ էր Դավթից և անընդհատ վախ ուներ, իր եղբայրն էր փոքր, վախ ուներ, Մարիետի օծ ու ձակ է դրա, այդ իմ գլխակերն է, գլխակեր ինչ է նշանակում, կելնի իմ տեղը կնստի, պետականության պահելու, պետականությունը հզորացնելու, տարածքներ նվաճելու, այլոց հարգի տակ դնելը, սա ցավում է իմ էպոսը, բայց աշխարհի դրվածքը սա է, և ինքը չի բացառում,
ախ ինքն է ուժեղը, ախ ինքն է օրինապաշտը, ախ ինքն է քաղաքակիրթը, դիմացի երկրները իրեն քաղաքակրթական տարրական օրենքներով հակացուցված են, բայց ինքը չի զրկում նրան այդ իրավունքից, բայց ամենակարևոր մի բան, ամեն ինչ տալիս է, բոլոր իրավունքները տալիս է, Իսմիլ խանումը Իմիջայլոց չտեսնված մայրական գութ ունի Դավթի նկատմամբ, անընդհատ կռիվ է անում, իրա որդու Մելիքի հետ կռիվ է անում, իմ ծծիկատ կուպերնին, հարամեղնի, ինչ է գուզես ես երեխուց, պալատականները, այն որ ոսկին ու կրակը դնում են փորձում են և Դավիթը ձերքը տանում է ոսկուն, հրեշտակը շորատալիս կրակ, որն էլ վերցներ իր տարերկներ, ինքը հուրազն է, հուրը կրակն ոսկին, այսինքն արևի խորհրդանիշներն են, որն էլ վերցներ իր տարերկներ վերցնելու, ընդեղ ընտրելու բան չկար Դավիթին, վերցրեց դրեց բերան, ձեռիր իցավ, լեզուն իրիցավ եղավ թլված, պալատականները բոլորը ամոթանք տվին Մելիքին, ասեցին մի մատ երեխա է, ամբողջ աշխարհը կթքի մեր երեսին և առաջին հերթին քո երեսին, որ դու մի թիքա հացի համար այս երեխին արեցին արատավոր, Իսմիլը ինչ անեցք, մայրական գութը ուրիշ է, էպոսի նկարագրի խնդիր չի դնում, Իսմիլ պետական մտածողը մսր հզորացնող տիրուհին ուրիշ է, բոլորովին ուրիշ է, այսինքն չի բացառում, որ մսրում էլ պալատականներ կան, շենք ու շնորհքով, այդ արժեքները որ կան, որ մարդկային են և նաև ազգային են, բոլորի մոտ կա, պետականության տարբերության մասին է խոսքը, նրա մոդելը ուրիշ է, տարածապաշտ նվաճող, հարկի տակ դնող բռնացող, մեր մոդելը հայրենապաշտ ազատագրող, բռնություն, ստրկացում չհասկացող, Էսա մեր մեղքը, որ այդքան ձեզ ենք կերել, բապտի ուտեինք, բայց Աստված նաև դրա համար պահեց մեզ, և ահա կշերկը դրվեց ինձ առաջին միջադեպից, եկան տեսան գնացին Բաղդադի խալիֆին ասեցին, Բաղդադի խալիֆը մեկ վայրկյան անգամ չմտածեց, դե գնացեք աղջկաներ բերեք, գնացին ասին գայիք թագավոր, Բաղդադի խալիֆը հարկը չի ուզում, ասում է 700 տարվա հարկը քեզ լինի, քո աղջկան տուր իրան կնության, ստվունստի, ապրանք հա ինչ է, ոյմ աղջիկը ապրանք չի վերցնում եմ 7 տարվա այդ ոսկու բանի հետ, առեք ձեր ոսկի հարցատ գնացեք, պալատականները նստան խորհրդի, շատ դաժաներ, չենք տա, թորոսից սկսած, ամբողջ ազգով կկոտորվենք աղջկան չենք տա, այդպես էլ է եղել, չի երկարացնեմ նրանց բանակցությունները, վարդապետն ասում է մի աղջկա համար ազգ մի կոտորենք, էդ ինչ պետական մտածողություն է, պետականության պահելու մասին է խոսքը, ոչ թե մի աղջիկ զոհաբերելու, և դե գրականությունն ասում է, ախ, ծովինար գնաց, սեփական կամքով իր անձը զոհեց, ով ասաց, որ զոհեց, ինչա ծովինարը զոհ է, մեռավ ծովինարը, թե նրանից ծնված երվորյակները մեռան, զոհեց Բաղդադի խալիֆին, դա գրական հայաց գրականագիտական մոտեցում անկարելի է, ոչ կրոնական, աստվածաբանական, փիլիսոփայական, որևէ բան այսօր միայն ինքիր մեջ պետք է բացեք, լսեք ինքը ինչ ասում, ելավ պալատ ծովինարը, հայրիկ ասեց, որ քո աղջկա մասին է խոսքը դրա համար ես հավաքել ժողով ես անում, որոշում ես, ախ իմ եղբայրն էլ այսպես ակլորացել է, չեմ տա, աղջիկ գերիներ են տանում, այդ որ ես քո աղջիկն եմ դրա համար ես դեմ կանգնում սիրտը ցավեց, ես գնում եմ կնության, ազգը և պետությունը պահի, բայց 3 պայման եմ դնում, և ինչ է 3 պայմանը ծովինարից, էս է բանալին, պետականության բանալին էլ սա է, Ինձ քո պալատ չտանես, քո պալատի կողքը պալատ կկառուցես, ես առանձին եմ ապրում, դու առանձին, մնում եմ իմ ազգի օրենքներին, դու քո ազգի օրենքներին,
Այսինքն ծովինարից սկսած ինքը բոլորովին չի բռնանում։ Եթե երեխա ունենամ, ես իմ օրենքին եմ կնքելու դարձնելու։ Սրանք մարդկային են, նկարագրային են, բայց էպոսի խնդիրը նկարագիրը չի եւ կերպար կերտելը չէ, էպոսում կերպար չկա, կան առաքելություններ։ Ինչ միսիա ունի յուրաքանչյուր կերպար, էպոսում չկա կերպար, որ չունենա միսիա, արտատեր բառավն էլ միսիա ունի, դեղցուն ծամը միսիա ունի, փոքր մեհերի գոհարը, խանդութը, ծովինարը, դե ինչ միսիա ունի, Իսմիլն էլ միսիա ունի, Քյարի Թորոսը, Ձենովը, բոլորն ունեն միսիա, բացի 4 միսիա ունեցողները ամենաառաջնային։ Եվ այստեղ բացառիկ մի հատ ուշադրություն դարձրեք, այս հարցը սոսկալի արհամարանքով է քննարկվում։ Ախ, մեր նահապետական ընտանիքը դարելա մի հատ շան վիզը գծած շղթա, չի թողնում ազատություն, գինդերային բառն չի հասկանում, տակը ինչ ասես սուտ ու սխալ հասկանում։ Միղայասու, այդ գենդերը ով ուզում է քննարկի բոլոր ազգերի իրավունքին, իմ էպոսը արդեն տվել է, ես էլ եմ տալիս։ Մեզ չի վերաբերում դա, մեզ դա չի վերաբերում, առաջին միջադեպի չի վերաբերում Սասնաձրերի, ես իմ որ 3-րդ հազարամյակում ստեղծված, տուն տոհմի մակարդակում ստեղծված, քաղաքպետության ժամանակներում ստեղծված, ելավ պալադինքը որոշեց, ոչ հերը, ոչ վարդապետը, ոչ եղբայրը, ոչ պալատականները, ինքը ելավ որոշեց և դիվանագիտորեն որոշեց, առաջին կանացի կերպարը, որը հավասար է, ասեմ, որևէ էպոսում, այ Իլիականը Հեղինեի պատճառով, բոլորովին ուրիշ բան է նա, Հեղինեն ոչ մի բան որոշելու ոչ մի իրավունք չունի, ի սկզբանե չի ունեցել, Պարիսը իրան կփախցնի, Զևս ու Հերա կխառնվեն այդ կռվին, ոչ մի իրավունք չի տվել, և հայուհին պատմության առջև հատուկ ուսումնասիրել է Վարդան հայր Հացունի Մխիթարյաններից, ասում է միայն բոլոր ժամանակներում հայոց թագավորի կողքին էր նստած հայոց թագուհին, ոչ Պարսից արքայի առաջին տիկին, ոչ Հունաստան, ոչ Ռոմ, հավասար տանտիրուհի էր, ինչ հյուրընկալ է, ինչ հյուրասիրություն, հավաքվեին աշխարհի գերհզորները, միայն հայոց թագավորներ կնոջ հետ։ Եվ օտար աղբյուրները քսենոֆոնն է բերում Կյուրոսի վարքի մեջ, Կյուրոսը գերեվարում է նաև Հայաստանի թագավորին, իր ընտանիքով և իր Տիգրան տղայով։ Տիգրանը Կյուրոսի պալատում է մեծացել, ինչպես Արտաշեսյան Տիգրանը 40 տարի Պարսից պալատում պատանդ էր, Դավիթը որբ է, սա պարտադիր պայման է էպոսի, բոլոր առաքելություն ունեցողները, լավ կերպար ասենք, հասկանալի մակարդակում, պարտադիր անցնում են որբություն։ Թշնամական միջավայրը պարտադիր է, այնտեղ չեմ կարող ասել ինչ ուղղությամբ պարտադիր, արդյոք գնալ նաև այդ երկրներում տարածել այդ քաղաքակրթական օրենքի գաղափարը, գիտելիքը և այլն։ Ինձ կհիշեցնեք, որ ես ամենակարևորն ասեմ, ամեն իրավունքը տալիս է, հիմա ասեմ, ոչ մի գաղտնիք տոհմական չի տալիս Բաղդադի խալիֆին, Մսր Ամիլիքին, տոհմական ժառանգությունը ինչն է, գաղտնագիր տոհմական հզորագույն ուժի և իրեղեն տեսքով և բանաձևի տեսքով, Քուրգիկ Ջալալին, Կապեին Խամբուքին, Ռազմի հանդերձանքը, Գուտինի գլխին, Քամարնի մեջքին, Ջզմենի ոտին, Քուրգիկ Ջալալին, թուրքեծակին, տեսել եք, որ թուրքեծակին ընգնի Մսր Ամիլիքի ձեռքը, կամ Բաղդադի խալիֆի, այդ գաղտնիքները տոհմական ուժը, ինչքան էլ նեղտեղն ընգնում Բաղդադի խալիֆ, Սենեքերի, Մսր Ամիլիք, դուք տեսել եք ինքը ունենա երդմնաբանաձև,
հացնուգինին տեր կենթանին մարութը բանցրիկատ աստվածածին խաչ պատրազին վրիմաց պազկին, կամ սուրտ նշանը, որ ծոցներ կամ մեջքիներ։ Օ, դրանք են տոհմական հզորության բոլոր խորհրդանիշ չեն։ Ուժեր, հզոր, խորհրդանիշն էլ խորուրդ պիտք է ունենա, խորուրդ, իմաստ, գաղափար, գիտելիք, դրան նշանը։ Եվ ահա այս բանաձևի առիթով Դավիթ Մելիքը գցեց Դավթին հորը։ 40 գազական հոր էր փորել, արի նստենք հաց ուտենք, վաղը կմենամարտենք։ Խապեց գցեց, չէ՞։ Հորը։ Հիմա հորում է Դավիթը 40 ճաղցի քար դրեց վրեն, ջրաղաց քարն էլ բոլորովին պատահական չի, դա բոլորովին ուրիշ իմաստներ են, ամբողջը գաղտնագիր գիտելիքներ են։ 40 կոմկշի կաշի քաշեց, գոմեշը, երինջը, որ աստվածության, մայր աստվածության ամենամեծ սիմվոլն է, կովը, միջև հանդկաստանում, իսկ այն ժողովուրդները, որոնք մայր աստվածությունն են, ի սկզբանե նրանք ամենահնագույնն են։ Երբ որ Հովանն ասում է Դավիթ անիրավ մորցերիս քու խերանական կանչի հացնուգինին տեր կենտանին մարութը բանցրիկ աստվածածին ձեն գմկմպալով ընգավ որի մեջ Դավիթ սա հերենական ձեն էր ընգավ իմ անգաչ։ Այսինքն այդ տոհմականը ձենովան որ ասում են, այդ որ բարձր էր գոռում 7 սարի ծենքով գոմշի կաշի որ փորը չպատրի, դա այսպես կոչված մոլորեցնում է, բարձր ձայնի մասին չի խոսքը, ձենով Հովանի առաքելությունը, միսիան, լսել բոլոր տոհմերի ձայնը, փոխանցել բոլոր սերունդներին, դրա համար են անմեռ, հաղորդակցող է Հովանը, բայց ինչին տոհմական զորությանը։ Ես ասի վայրեջքից է սկսում էպոսը, վերելք վայրեջքը պատմության օրենքն է, նաև պատմության իրավունքն է ինքնակրկնելիության օրենքը, պատմությունը ինքնակրկնվում է դրա համար է այնտեղ գրված ժողովողի բերանով ոչի շնոր բան այս արևիտակ, պատմությունն ունի ինքնակրկնելիության օրենք, էդի որևէ մեկի ձեռքը չէ, պատմության ձեռքն է, և ահա, մերը չկա, Դավիթը մանուկ, ուղարկեցին Մսր, Մսրում է, վերադարձավ, թաքցնում են Դավթից հարկը, հիմա Մսրամելիքին են տալիս 7 կոտ ոսկի, Դավիթը ըստ գրական, դիտանկյան, վախեցած, ձենովանը չոքած, հնազանդ, գլուխն էլ ծռած, կոտերով ոսկին չափումա տամած կոզբատինին բադին սուդին չարխադին։ Դավիթը իր համար լոր է, ճնճղուկ է որսում արտատեր պարավի, արտում, ամենա հզոր, սասնա տնից չի, դյուցազնուհի չի, դեղցուն ծամ չի, խանդուտ չի, գուար չի, արմաղան չէ, ամենահզոր կերպար արտատեր պարավը, բոլոր տոհմական զորությունների տեղը գիտի, գնակ ու ողպոր փողպատ բռնի թող ինքը ասի, գրողում աուտիս, քու ճնջուղ լորեք է մտե իմ արդի մեջ, որսենող ես գնա քու հոր որսասար, նան է, որի կանիցիս, իմ իչայլոց ուշադրություն դարձրեք, օրինապահ բացարիք, 4 սերունդը սասնատան, բացարիք մեծարանքով մեծերի հանդեպ, ոչ մի անգամ խոսք չեն դարձնում, խոսքը գետին չեն գցում, բացառիկ հնազանդ և հարգալից տոհմական հզորության մասին է խոսքը։ Ենթարկվելում այդ գել ու գազան որբ Դավիթը, որ Մսրամելիքի միսը բերանն էր տալիս 2 տարեկային սկսած, հոլը բերցրեց, ֆռցրեց, տվեց ձախ ծերի մեջ, արաբապեպի քծեց երկին գնաց մինչև հիմա գնումա չի գալիս։ Միլիկ ասեց, ինձ խայտարակ գալից ինձ։ Գնացել էր հոլ խաղալու, Իսմիլն ասեց, լացալ նմետերը խունխի չես դանում հետդ, մի քիչ սիրտը բացվի, դաշտ տար։
Գնաց նստեց հոլտուն, այդ 2 տարեկան Դավիթ։ Ասես գնացեք հոլտնեն հանեք, հիմա ես հոլը խփեցի 1000 կտոր կլինի դա։ Գնացին 4 բալևան, Դավթի թևերից բռնեցին տեղից չեն կարողանում շարժել։ Գնացին մեյլիկ ոնց որ բարդի ծառը ասես քոկոհան արա։ Այդ երախոն չեք կարողանում տեղից հանել։ Ասում է դու տենց մնաց, սրանից լավ որ չկա։ Տամ 1000 կտոր անեմ իմ գլխակերն է։ Ասում է Էգերիսի մարդ կքանդիս թլոր Դավիթ, փռին քու լենք, լամ քու երգենք, քուրոսկին կոդերով եք չապետանի մսրամիլիկ։ Ինչ կոդ, ինչ ոսկի, էմալ։ Գնակ հոր փողպատ, տես, բռնե ու հոր փողպատ, իմալ, մենք ոսկի հարստություն ունենք նանե, ունիք, Մսրամիլիկն եք տանի, իմ մեկ աղջիկը տարել լծե, գերիներ հավաք է, գոմ դուրպագ է, են մեկ աղջիկ մեկ արդունիմ, տարել է, իմ իչայլոց, արտատեր պարավին չի կոչու, արդ նշնակում է երկիր, այն տարածքը որտեղ իր տունն է, արտը միշտ տան շրջակայքում է, երբ որ մհերը փոշմանում է գնալը մսր, որ տեսնում է մելիքը ծնվեց, Իսմիլ խանունը դրել է ծնգանը, խաղացնում է, ասում է, մեր մերնիքի մսրամելիք, սասնա օջախ փչացնես, մսրա օջախ կայնեցնես, մհերը դրսից տուն է մտնում, լսում է, ասում է, ադի, դրձակա մչավ գտին, դու էդա պաներ ուրիք սորվեցնիս, Ես գնացի Իսմիլ, ես ես ատեղ կեցող չեմ, ասում է քու քեֆնիս, գնա, կուզես գնա, Իսմիլին մհերից պետք էր հզոր ժառանգ ծնվի տղա, գնա, մհերն եկավ նստեց ճամփին, խփեց ծնկանը, խփեց աչքերին, ասեց իմ աչքեր, կորցուցի եկա, խալխի արդ ջրեցի կանչծավ, իմ արդ թողի ջորցավ, սասունը դեռ ժառանգ չուներ Դավիթ չէր ծնվել։ Դրա համար ինքն ու արմաղանը մեռան, որ Դավիթ ծնվի։ Սա ուրիշ խոսելուն է թե։ Եվ ահա, ուրեմն պետական խնդիրը բոլորովին ուրիշ է, պետական մտահոգությունը, նույնիսկ այդ հարկահանությունը, որ եկավ, ասեց հողվեր դու ծեր մարդես լավ չես չափում, այսպես ինքը չի տանում որսասար, ինքը չի տալիս քուրգիկ ջալալին, չի տալիս մհերի հանդերձանքը ռազմի, զենք ու զրա, ինչու, կուսո են ասում, ծենովվանին և վախկոտ, գրականագիտական տեսանկյունով, ներողություն, Դավիթը մանուկ է, երեխա է, պատրաստ չէ նստի թագավոր, համբերատար ու իմաստուն սպասում եմ, Դավիթը մեծանա, բայց ինչպես մեծանա, հայ ժողովուրդը պատրաստի թագավոր չի ընդունում, ինքն է մեծացնում իր ուզած թագավորին, արտատեր պարավը, օնեցկով խրատ է ամբողջը, այս պարավը նորից ղրգում է, քու որսեք է մտե իմ արդի մեջ, իմ տարվա ապրուշտ էդ մեկ արդներ, գնա քու հոր որսասար, կդրիչից գնա քու հոր որսասար որսենի, հաղորդակցողների մասին չմոռանա, բոլորը հաղորդակցում են, քերիթորոսը կախարդ է, ռամդար է, ինքը գիտի, երկնակար է տարբերում, սովորական քարից երկնակարը տարբերում է, պատահական Դավիթը վերցնում է քարը խփում է կողից մտնում այն կողից ելնում ասում է ինչ քարեր գտի բեր քերի ինչ գինամ կետնուց քարը վերուց տվի եւ դրանից է կռում թուրքեծակին պողպատե սոլը եւ պողպատե կորը Դավթի այսինքն երկնակար բոլորը գիտելիքների գաղտնի գիտելիքների տեր են տեղծում ծամը արմաղանը բոլորը խանդութը եւ ահա բարավը Գնակ հողբեր փողբատ բռնեն, գալիս է, հողբեր իմ հոր որսասարունի ես կերտամ լորա, գպռնեմ են պարվի արդ, ու մեն օրնձի անեց կա չորակեն է։ Ինչ որսասար, ով սավ կեզի, կերտանք որսասար, ու կու սորվեսնող վիզ կոդրի, միշտ հովան է հետ ասում, պարավը սորվեսնում է, հովան ասում է կու սորվեսնող վիզ կոդրի, ուրեմ սովորեսնող է պարավը։ Այդ ամեն տոհմական գաղտնիքները ինքը գիտի սովորեցնում
Եվ Հովան ինչի ասում վիզ կոտրի ժամանակը չի դեռ լավ հերու է չմ կրնա երտանք քեզ կսպանիմ գշալգիմ կտանից ու վերջին շունչ կսի սդի է իմ հոր որ սասար Биш դիանի ձենովան գնում մինչև տեղ են հասնում իրոք գիշեր մուտը տալիս է վրեն ձենովան ինչի չի տանում որ սասար գիտի որ սասարում ինչ է տեսնելու Դավիթ դեռ ժամանակը չի հասունացել պահը գիտի ինչ է տեսնելու Դավիթը եւ չի ուզում որ տեսնի ինքը քնում է Դավթի անթարոփեշը դնում է գլխի տակ ձենովան քնավ հողբեր քնավ Դավթի քունչ տարավ ելավ նստավ տեսավ հերուն լույս կապուտ կարմիր կանաչ կալի մի տեղ լուսավոր վեղեցերեք Էնից ելնի էր դա դբայդ լույս տեսավ անթարոփեշ հողբոր գլխի տակ գլուխուշիկ դրեց Գեդին ինք ելավ գնաց մութ խսծավ չասկծավ էդ ինչ լույս է ձեր պահեց բուց կալի միջապ բուց ձեր պահեց բոցի վրեն ձեր չիրիցավ հող թալեց բոց չնցավ Դավթի ջան սրսփաց դողաց դողնգավ ջան Նետոաղով շուրջը բոլորը կլոր գիծը չմորանանք կլոր գիծ քաշեց փակ շրջան եկավ հողբերը լքնած նստավ գլխավերև լաց արցունք կաթած հողբոր իրսին թրավելավ ասեց հողբեր վերելի ձի հեր չունիմ ձենիս խերութին հողբեր վերելի Շապատ օր ամբիցք գիրակի պատարակ Են ինչ լույս էր ընդեղ ասեց լավ հովիվ է կրագ է գվարին միսը կեպին կուդին ոչ մի հովիվ ոչ մի կրագ կացեր իմ տեսերիմ հող իմ թալ է չնցնա ձեր պայլ իմ վրենք չվարի իմ ձեր ինչ լույս է Ձենովան լաց Սավ անի կոհոր կերեզմանից է գբոխայեն լույս Այսինքն արևի մեր իմացած արևը լույս եւ ջերմություն տիեզերական բանականության լույսը երրորդ աշճանն է դա մենտալ լույսն է եւ ձեր խոնար ծառա Ես միշտ ի սկզբանե էր բանն եւ բանն էր առաստված դա լոգոսը չի բանը բառը չի բառի ձևով արտահայտվեց դա տիեզերական բանականությունն է եւ այդ տիեզերական բանականության գիտելիքն է պահում անգրագետ իմ վիպասացիները հազարամյակներով պատմող սրբությամբ է պահում եւ ասեց եւ առաջին անգամ Դավիթը Առանց որևէ մեկի խորհրդի, խրատի, միջնորդության, անմիջնորդ հաղորդակցվեց խոր ոգեղեն ուժի հետ։ Միայն դրանից հետո Դավիթը դարձավ պատրաստ գնալու Մելիքի հետ օր հասական կռվի։ Ինքը մենակ։ Եվ երբ որ ափսոսում է Ձենովանը, չի տալիս զենք ու զրա, էլի պարավն ասում է Պարվի խնոցին հետզի, շեղպիկով կնա Մելիքի դեմ կռիվ։ Գնա հորողբոր, գնում ասում է հորողբեր իմ հերին չունի։ Քուսորվեց նեղն վիզ կոտրի, ինչ կու հեր մերը ամեն զենք զրա իր հանդերձանքը ռազմի, դրել եմ սնդիկի մեջ չոքի կու չոք զարգեդին աղոտ է, աղա չի ասցուն, արժանի լինեց սնդիկի դուրը ինք իրան կբացվի, չոքում է աղաչում է, սնդիկի դուրը բացվում է, հակնում է և ասում է, ինչպես մուկ ընգնի թանի կարաս, այդքան մեծ էր վրեն, 7 խիդր բամբակ դրեց, կուդին, նոր, մեկ կերպ գլխով եղավ, 7 փատ կապեց գոդին, կրկաշ գնաց, թուրկեջագին, կրկաշ գնաց, 7 փատ, 7 խիդր բամբակ, ջզմեկի մեջ, ոտնամանների մեջ, և ահա,
տեսավ թե ինչքան պակաս է մհերից Դավիթը եւ ափսոսած սկսում է ափսոսալ հազար ափսոս քուրգիկ ջալալին դոհալա դգո քուրգիկ ջալալին գաբեն խամբուկին ջզմենի ոդին կամարնի մեջքին թուրնի կեծակին Դավիթ սա ողբեր ադեման բան ափսոսացիր ադի աբրանք է ադուրին զիչ ափսոսացիր քուվիզ գզարգիմ նոր կերտամ մելիքի դեմ կռիվ եւ Էտելեն իմ վիպասած Միկին Մարտապիրումյան 81 տարեկան երկով հազար ափսոս նորամանուկ Դավիթի հետև մհերին եւ ահա Դավիթը տենց մուկ պատիթանի գրած նստած ձի վրա գնում է բայց տեսեք վիշտը ինչպես է նկարագրում ինչ Դավիթ մերեր էր Դավթի մեր այսին դեղցուն ծամը սանասարիկինը մդեր էր 7 հոդնեն 7 սենյակ 7 դրանեդև փակվեր էր արև չրդբե ուր գլխուն Դավիթ նստեց քուրգիկ ջալալին անցավ պալատի տակով Սասնաբերդի մհերի փող տվեց փչել մհերի փողից են ընկավ մամիկի անգաչ Դդսկաց տեղից ելավ շորերը մեն փթել էր թափավ վրայից 7 տարի սուկեր պայել տեղից չէր շարժվել ոչ միայն պատուհան չէր բացել արև երես չէր տեսել ելավ տեղից մոտեցավ պատուհանին այսպես է ինքը բացադրում աղջիկ են կանխորոդ էր արևին քսեր տուտուս միելի դդսկաց ելավ կայնավ շորեր վրից թափավ փթեր էր էսա Կամ քուրգիկ ջալալու վիշտը երբ խապում գցում է հորը քուրգիկ ջալալին խելրավ գնաց կամ Դավթի մահից հետո էլ չկարողացան քուրգիկ ջալալուն բերեն ելավ Սասնասարեր տուն չեկավ վշտից Դավթի գդակը տանում են քթին օխայ Դավթի հոդարա նոր վերադառնում է այսինքն այսպես է զուսպ իշլացուկուց ինչ ողբերգականություն ինչ բան Այսպիսի ներշնչանք չկա, սրունտները միշտ իրանք սենց են զգացել իրենց Ուրեմն մամիկը մոտեցավ ասեց քուրգիկ ջալալու անուն մենակ ինքը գիտեր գախնի անունը Մուրադ մերնիմ քի Մուրադ մղրագետի անունն էլ Մուրադ է իմացեք Եվ կարծում են թուրքերենա թարգմանած մերնիմ քի Մուրադ իմ նորամանուկ տանիս Կատնախպուր լող գնա 7 օր քնի կատնախպրի ջուր խմե դուլը կատնախպրի ջուր խմիս արձաս կատնախպրի բոլորի խոդ զարտնավ կտանիս մհերի պող պատեսուն փորձակար Թուր թղթալ է կդրեց կտանիս մսրամելիքի կռիվ, չկդրեց կդարձնես ետ կբերես։ Պողպատեսյուն, էտեն պողպատն է, որի ոչ բաղադրությունը գիտեն, ոչ համաձուլված կգիտեն։ Մինչև հիմա այդ պողպատեսյունը դեռ կա, էպոսում պատմում է։ Այսինքն գնաց, խմեց, քնեց, զարթնավ, պդրդուն ընգե ջան, Գլխայ գլխից դրե, գոդին կխեղտե մեջ կկդրե, ջզմեք, այսինքն էդին ցավ է, 7 անգամ ավելի հզորացել էր եւ այդ 7 անգամ փոքր էին մայրի շորերը իր վրա։ Այդ ջուրը, շնորհակալ եմ ամեն ձեզ նվեր։